Ողջույն, ես Վարդիթեր Գրիգորյանն եմ։ Հունիսի 7-ի ընտրություններին կարող եք մասնակցել քվեաթերթիկները ստանալու պահից, իսկ քվեաթերթիկներն արդեն առաքվել են փոստով։ Ցանկանում եք ապրել անվտանգ ապահով քաղաքում, ունենալ սոցիալական աջակցության ճկուն համակարգ, անտունների սակավ քանակ, մատչելի բնակարաններ, կրթության, սպորտային դաստիարակության լավ հնարավորություններ երեխաների համար, բարեկարգ մայթեր, գեղեցիկ այգիներ, այս ամենի երաշխավորը մեր թեկնածուն է։ Ընտրենք Mitch, Los Angeles, 13-րդ տեղամաս, Little Armenia.